Պատկերացնում եք երկու նախընտրական բանավեճներ լսեցի 8 ժամ Սոսկալին գիտեք ինչն էր, որ այս բանավեճերը կարող են ինձանից, ձեզանից բացի նայել են նաև այլ երկրներում, նայել են նաև մեր երիտասարդները և սա գիտեք ինչ տպավորություն է թողում, զզվելի, գարշելի Հետևություն կարելի անել, որ քաղաքական դաշտում տեղ ունեն նրանք, ովքեր կարողանում են առավել լկտից ցինիկ ու բարձր գոռան։ Իհարկե կային գաղափարական ելույթներ, այո, բայց նրանք շատ փոքրաթիվ էին եւ այս գարշանքի մեջ համընդհանուր չեն կարողանում իրենց օրակարգը ապահովել։ Եվ այն երիտասարդները, որ պետք է նայեն այս քաղաքական կառուցվածքին, պետք է մի հատ մտածեն մենք այս երկրում ուզում ենք այս քաղաքական էլիտայով ճակերտավոր եմ ասում էլիտա բառը ապրել։ Մենք կարող ենք այստեղ զարգանալ, մեծանալ, սերունդներ դասիրակել, երբ որ քաղաքական մտածելակերպն ու քաղաքական կուլտուրան այս մակարդակի վրա է։ Իսկ դրսից նայողների համար պետք է նայեն հենց ասեն Հայաստան, այս ինչ որ ունեն, էս էլ է շատ դրանց։ Ես հա ցավով եմ ասում, ու սա այն արդյունքն է, այն նշաձողն է, ասենց ասեմ, որը ապահովեց Փաշինյան Նիկոլը իր էսթետիկայով, իր գոյությամբ եւ իր օրակարգով, որտեղ ես վստահ եմ, եթե sense բանավեճ լիներ, ու մենք ունեցել ենք 8 տարի առաջ, 10 տարի առաջ, այս որակի չէր լինի։ Ու այս որակի չէր։ Սա չի նշանակում, որ Սերժ Սարգսյանը դեմոկրատ տղա էր, ավելի լավն էր, չէ, այսքան այլասերված ու ցինիկ չէր քաղաքական դաշտը ու նշաձողը այսքան ցածր չէր, խոսքի կուլտուրան, փաստարկները, սոսկալ էր, ամեն դեպքում այս եզրակացությանը գալու համար ես 8 ժամ իմ կյանքից վատնեցի հասկանալու համար, թե մենք ինչ ունենք հայկական քաղաքական դաշտում։ Եզակի շնորհակալություններ ասեն մարդկանց, որոնք կարողացան պահել, այդ քաղաքական խոսքի, կուլտուրայի այդ շեմը, եթե հատուկ հիշեմ, կարող եմ ուղղակի ասել, որ կային այդ խոսույթները, ասենք Արամ Մանուկյան, Արամ Անանյան էր, բայց երևի Արամ չէ, Գևորգ Սաֆարյան, Գևորգ Գորգիսյան, Դեմեմի երկու մասնակիցներն էլ ով կար այնտեղ։ Կային, ասենք, բայց շատ փոքրաթիվ ու այնքան քիչ են իրանք, որ ընդհանուր խոսակցական որակն ու մակարդակը իրանք չկարողացան բերել այն որակի, որտեղ իրենք էին, որը ցույց է տալի մեր քաղաքական մտքի եւ կուլտուրայի մակարդակը։ Ես չգիտեմ հաջորդ քաղաքական բանավեճը երբ կլինի եւ ընդհանրապես կլինի, թե չի լինի, որտեղ կախված է ընտրությունների արդյունքից եւ կախված է մենք պետականություն կունենանք միջև մյուս ընտրություններ, թե ոչ։ Բայց հուսով եմ, որ մյուս ավելի որակով կլինի։ Ամեն դեպքում ես ներողություն եմ խնդրում մեր երիտասարդներից, որ իրանք ստիպված են սա տեսնել։ Այո, ես շատ եմ ափսոսում դրա համար։ Այսքանը։